Դեմ եմ նախաձեռնությունն այսօր ապրիլի 9-ին մոտ 2 ժամ փակեց Նալբանդյան փողոցը։ Ցուցարարները ֆինանսների նախարարի պաշտոնակատար Դավիթ Սերգսյանից պահանջում էին դուրս գալ փողոց և հրապարակավ հայտարարել, որ մինչև ապրիլի 12-ը պետ եկամուտների կոմիտեի ամսական հաշվետվություն ներկայացնելու ծրագրից կհանեն պարտադիր դաշտը և գործատուն ստիպած չի լինի պահումներ կատարել իր աշխատակցից։ Մինչ փողոց փակելը ցուցարարները մոտ 2 ժամ սպասեցին ֆինանսների նախարարության դիմաց, պահանջելով նախարարից իջնել փողոց։ Ելի իշխանության մաս կազմող, կառավարության մաս կազմող, ֆինանսների նախարարի ժամանակավոր պաշտոնակատար։ Դուք, այսինքն դեմս կառավարությունը, Սահմանադրական դատարան որևէ կերպ չեք կարողանում պատասխաններ տալ Սահմանադրական դատարանի դատավորների հարցերին։ Հիմա շատ մի վախեցեք, դատավորներն այստեղ չեն, հարությունն եկել, իջեք, պատասխան տվեք, հենց հիմա։ Անարդյունք սպասումից հետո նրանք շարժվեցին դեպի կառավարության շենք, այնուհետև որոշեցին փակել Նալբանդյան փողոցը։ Ենթադրվում էր, որ ռոստիկաները զանգվածաբար բերման կենթարկեն ակցիայի մասնակիցներին, սակայն միայն մեկ հոգու բերման ենթարկելուց հետո փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը սկսեց բանակցել դեմ թիմի հետ փողոցը բացելու համար։ Ես էս պահին իմ հնարավորությունները ներում են, ինձ օրենքը թույլատրում է, ինձ ասել են ոստիկանության, որ ձեզ բոլորիդ կարգի հրավիրեմ։ Սակայն, տեսնելով, հատ խնդրում եմ լսեք, Սահմանադրությունը բոլորս գիտենք, նաև Սահմանադրությամբ 43 հոդվածով դուք խախտում եք այլոց իրավունքներն եք սահմանափակել։ Հատ խնդրում եմ լսեք, ես ասեմ, որ հետո դուք շարունակեք, ես կլսեմ։ Հաջորդ ասեմ, օրենքի սահմանված կարգով ես կարող եմ կիրառել ուժ և հատուկ միջոցներ ձեզ կարգ կիրառել, սակայն, քանի որ կրում եք խաղում բնույթ, ես դուք ինձ ճանաչում եք, եկեք, մի հատ խնդրում եմ, դուք ինձ ճանաչում եք, հա, ես բարձրաշյան սպայեմ, ես իրավունք եմ վերապայում, եկեք ժորդին, հանեք, գնակնդեք, ձեզ կիշն է, ձեր մոտ կիշն է, թող իշն է, Եթե մի ավտո ենքոն գնայք, ինքը կիշներ, անկախ դրանից ինքը պարտավոր է իշնելու մեր պահանջը կատարելու։ Ես ձեզ առաջարկում եմ, հարգելիս, առաջարկում եմ, ես ձեզ առաջարկում եմ, աչոցա մի փոքր բացվեք, տրանսպորտը աշխատի, 10 րոպե, հա ձեզ կմոտենա։ Այսինքն եթե մենք բացվենք տրանսպորտը աշխատի, դուք էլ պահանջ չեք ունենա, ֆինանսների նախարարը կմնա իր տեղում։ Ո՞վ ասում, ես ձեզ ասում եմ, տեղում, ոչ թե սկզբից ասում եմ մոտենանք այնտեղ։ Լավ, ի՞նչն է պատճառը, որ ինքը չի մոտենում։ Մենք ընդեղ էինք, պարոնոս, ես դեռ չգիտեմ պատճառը ի՞նչն է, բայց ես փորձեք դուք անեկնեց, որ ինքը իշնի։ Այո, եթե դու գնաք ոստիկանությունը առած մեր գնալու, չէ, պարոնոս, չէ գնալու, այո, նախարարն ասել մի փոքր աչուձա, չէ, պարոնոս, մենք անում ենք մեր իրավունքը, դուք վատբան հասելը չի հարցը, ես ձեզ վատբան եմ ասում, որ ասում եմ ֆինանսների նախարարը իշնի։ Հիմա մեր վերասարքերը ստեղ ես քիչ փոքր կասեմ, հետ դուք աչուձան բացվեք, ձեզ ոչ մի ոստիկան, ոչ մի մոտեն, ոչ մի 10 րոպե ժամանակ եք ուզում, չեք ավելի նորից տեսնեք ինչ բան։ Լավ, պարոն Օսմանյան, այսքան է, հասկանում եք, ավելի հեշտ տարբերակ ես եմ առաջարկում, իջնի, պրինցիպ չի հարցը, սա պրինցիպ չի։ Ձեզ ուզում դուք բրդել։ Չէ, մենք մեր ուզածը 7 ամիս ձեր ուզածով ենք արել, այսօր դուք արեք մեր ուզածը։ Մենք արեք օրենքի սահմաններով։ Մենք անում ենք օրենքի սահմաններով, 7 ամիս ուզել ենք, սա օրինական։ Պարոն Օսպեն, լսեք, 7 ամիս լսել ենք ձեզ, արել ենք ձեր ուզածով, այսօր դուք արեք մեր ուզածով։ Կարելի է պատասխանության կետը։ Քիչ անց փոխ ոստիկանապետ Վալերի Օսիպյանին միացավ նաև Երևանի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանը,
որը նույնպես փորձեց համոզել ցուցարարներին բացել փողոցը եւ խումբ կազմել Դավիթ Սարգսյանի հետ հանդիպելու համար։ Դուք ուզում եք, որ ֆինանսների նախարարությունը լսի ձեզ, ճիշտ է, նախարարը։ Հիմա լսեք ձեզ, լսեք ինձ։ Ձեր ակտիվ մասնակիցների 10 անձ ընտրեք ովքեր, 10 անձ գնացեք, ֆինանսների նախարարը սպասում է ձեզ։ Ճանապարհը պետք է բացվի ժողովուրդ։ Ուրեմն մենք կբացենք, եթե դուք չեք բացում։ Մենք իզուր տեղը ձեր խաղաղ ակցիան լսել։ Ուրիշ ուրիշ կա։ Մենք չենք ուզում ձեր հետ գնանք արդյոք։ Գիտեք ոնց, հմաճույք չի։ Դուք ուզում եք ձեր խոսքը ասնի նախարին, Միրվարդյան լսել։ Դուք կամայականություն եք դրսևորում, հասկանում ես։ Լյալը կամայականություն։ Լյալը։ Թող ժուրնալիստներին կանչի մարդը։ Հայտարարի, որ ես պատասխանատու եմ, ես դա կանեմ։ Մեզ դա էլ է բավարար։ Մեզ հանդիպում պես ինքը գիտում ենք ինչ ենք ուզում։ Մենք արդեն մեռանք ենք ասելով։ Թող հենց հիմա միացնի որևէ լրատվամիջոց, կարդա, նայի։ Մենք նամակով նույնիսկ բացասանք հանձնեցինք իրեն ինչ ենք ուզում։ Մեզ հիմա պատասխանապետ։ Երևանի ոստիկանապետի բանակցությունները նույնպես ձախողվեցին, որից հետո նա հայտարարեց, որ համբերության բաժակը կարող է լցվել և իրենք կանցնեն ավելի ռադիկալ գործողությունների։ Ոստիկանները բարձրախոսով հայտարարեցին, որ փողոց փակելը օրենքի խախտում է և պահանջեցին անհապաղ բացել այն։ Դեմ նախաձեռնության անդամները մնացին անդրդվելի և շարունակեցին պահանջել, որ նախարարը իջնի և հայտարարի, որ դադարեցնում են հակասահմանադրական գործողությունները գործատուների և իրենց նկատմամբ։ Նալբանդյան փողոցը փակելուց մոտ 2 ժամ հետո ֆինանսների նախարարի պաշտոնակատար Դավիթ Սարգսյանը և նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը շրջապատված ոստիկաններով և թիկնապահներով դուրս եկան և մոտեցան ցուցարարներին։ Ֆինանսների նախարարության դահլիճ, այնտեղ կարող ենք տեղավորվել 100 հոգի մարդ և ձեր բոլոր հարցերը քննարկենք։ Մենք չենք կարող հրապարակում քննարկել օրենսդրական փոփոխությունների խնդիր, որը հիմա պատրաստվում է աշխատանքային խմբի կողմից, հարգելի գործընկերներ, և ձեր բոլոր հարցերի պատասխանները օրենսդրական պրոտոկոլ, որ մենք պատրաստում ենք սահմանադրական դատարանի որոշումները իրացնելու համար, ձեզ բոլոր հարցերի բոլոր պատասխանները առկա են։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի դուք ձևավորեք աշխատանքային խումբ, և մենք ձեզ հետ միասին քննարկենք բոլոր ձեր առաջարկությունները և այդ առաջարկությունները ինչպես ենք իրացնելու։ Մենք պահանջում ենք, որ պետ եկամուտների կոմիտեն փոխի համապատասխան հանձնարարականով, փոխի ես էլեկտրոնային հաշվետվությունների ծրագիրը և այդ ինքնաշխատ դաշտը պետական վճարների համար դարձի մեխանիկական ձեռքով լրացվող։ Հիմա մի րոպե, վաղը կառավարության դիսկին այս հարցին լուծում տրվելու է։ Հարգելի գործընկերներ, այս ձեր բարձրացրած հարցի պատասխանը դուք ուզում եք լսել։ Այո, շատ լավ, ուրեմն ձեր բարձրացրած, եթե ուզում եք լսել ձեր հարցի պատասխանը, ուրեմն պետք է իրավասում մարմինները, որոնք իրավասու են ձեր այդ հարցի պատասխանը տան, պետք է այդ հարցը քննարկեն, և ձեզ տրվում է բացառիկ հնարավորություն մասնակցել այդ քննարկմանը։ Դեմ նախաձեռնության անդամներն ասացին, որ իրենց պահանջն օրենքը քննարկելը չէ, այլ տեխնիկական հարցի կարգավորումը, և որ իրենք չեն պատրաստվում որևէ բան քննարկել կառավարության հետ։ Դեմ մի հաջորդ ակցիան տեղի կունենա ապրիլի 12-ին Մատենադարանի հարակից տարածքում։ Արփի Մախսուդյան, Սարգիս Խարազյան, Տարոն Թիթիձյան, Սիվիլնետ։